Kalikyoye Bupati, Ajne Vishke Vavityanas, Amitenica Me. Dana i kuzgezin zartarutyun yev surt kotsam zalov sanzastan. Antertsumas arakats gerkits e. Lasetsek imastutyunen, yev duk klinek imastun, mi shervek dranik. Yerami ayn martun vor klasi inz, yev ayn martun vor kpahi im tsanaparnere. Մշտապես կտքնի իմ դռների առջև և կպահպանի իմ դռների շեմելը։ Իմ ուղիները կյանքի ուղիներ են և Տերն է սահմանել իմ կամքը։ Բայց ովքեր մեղանչում են իմ դեմ, նրանք անբարշտանում են իրենց օգու մեջ և ովքեր ազում են ինձ, նրանք սիրում են մահը։ Ընթերցումս Օֆսեի մարգարեությունից է։ Ձեզ համար արդարության սերբեր ցանեցեք և կենաց պտուղ թաղեցեք։ Վառեցեք ձեր համար գիտության լույսը, ընտրեցեք տիրոջը, մինչև որ արդարության պտուղները հասնեն ձեզ։ Ընթերցումս Անոքսի մարգարեությունից է։ Դռների առաջ նրան հատեցին հանդիմանողներին և սուրբ խոսքերը պիղ դարձրին։ Դրա համար աղքատներին նեղելով և նրանցից ընտրությամբ կաշարտ առնելով շկեղազար ապարանքներ պիտի շինեք, բայց չեք բնակվի նրանց մեջ։ Եղեցիկ այգիներ պիտի տնկեք, սակայն նրանց գինին չեք խմի։ Քանի որ ես իմացա ձեր բազում անպարշտությունները և սարսափելի են ձեր մեղքերը։ Արդարին ոտնակող էիք անում, կաշար կարնելով, և աղքատին դրնետուր էիք գծում։ Ահա թե ինչու նա, ով իմաստուն է այդ ժամանակ կլրի, քանի որ ժամանակը չար է։ Բարին փնտրեցեք, և ոչ թե չարը, որպեսի ապրեք, և ձերս հետ կլինի ամենակալ Տեր Աստվածը, ինչպես որ ասում էիք, թե ատեցինք չարը և սիրեցինք բարին։ Ընթերցումս Գործ Առաքելոցից է։ Եվարդ, ահա ես գիտեմ, որ դուք ամենքդ, որոնց մեջ ես շրջեցի քարոզելու Աստծո արքայությունը, իմ երեսն այլևս չեք տեսնելու։ Դրա համար այսօր ձեր առաջ վկայում եմ, որ ես մաքուր եմ բոլորի արյունից, որովհետև չկաշվեցի ձեզ հայտնելու Աստծո կամքը ամբողջությամբ։ Զգույշ եղեք ինքներդ ձեր և ամբողջ օդի համար, որի վրա Սուրբ Հոգին տեսուչներ կարգեց ձեզ, ովելու համար Տիրոջ ժողովրդին, որին նա փրկեց իր արյունով, սակայն ես գիտեմ, որին մեկնելուց հետո ձեր մեջ կգան հափշտակիչ գայլեր, որոնք չեն խնայի ոտին։ Ձեր միջից էլ դուրս կգան մարդիկ, որ քյուր բաներ կխոսեն աշակերտներին իրենց հետևից քաշ տալու համար։ Դրա համար էլ արդում կացեք և հիշեցեք, որ ամբողջ 3 տարի հիշեր ձերեք առանց դատարի յուրականչուրի մեկ-մեկ արտասուքներով կրատեցի։ Եվ արդ ձեզ հանձնում եմ Աստծուն և նրա շնորհի խոսքին, նրան, որ կարող է բարձրացնել և ձեզ ժառանգություն տալ բոլոր սրբերի հետ։ Ալելույա, ալելույա, դու ես քանը Հավիտյանս կարգին Մելքիսեդեկի և Տերը լաշմե։ Ալելույա, օրդի, Հավիտյանս Ոչ հովիվ, որով ոչ յուրեն ոչ խարգն,
Իպտե տեսանես գայնը զիգա, թողու ըզվոչ խարսը եմ պարչի, եմ գայնը նապստակես նոսա եմ ծրվե։ Կանձի վարձկան է եմ չէ գույտ նմա վասըն ոչ խարացըն, ես եմ ովի վնկատ եմ ճանաչեմ զիրծըն, եմ ճանաչեմ իմ ոսըն։ Որպես դիտես իս հայտ, դիտեմ եմ եսը ծայտ, եմ զան զրին դնեմ իմ վերա ոչ խարաց, նաև այ եմ ըս ոչ խարկեն իմ, որ ոչ են այսըն գաղթե, եմ զայնս եվ ըս պարտե ինձ ասել այսը, եվ զանի իմում լվից է, եվ եվից իյոտ, եվ իյովի։ Ca ca la buciană, papa,
facin medie parom dulciu mognicu na zas melos, nici ja met între sus. Ieres mia ban vasem ce șmari devsul pavatui smelo, astea Jesus. Antine sfeheles mimia răstia nasuț oamenea palin, altă sus. Vorbeați vesela spațele smeții ori muțean cum, asta sub amenechean mia banuțean. Ai să-mi iubiți ceva viteană, habite-niți